Հակոբն առաջին ամուսնությունից ծնված որդու հետ մնացել էր միայնակ, երբ 1980 թվականին Հասմիկը դարձավ իրենց ընտանիքի մի մասը։ Ամուսնուս տղեն 4 տարեկան էր, որ ես ամուսնացա հետը։ 4 տարեկանից պահ է մեծացրել եմ, բանակ եմ ուղարկել։ Վաճառելով Հակոբի հայրական տունը, ամուսինները մեկնեցին երկրից, սակայն առողջական խնդիրների բարդացման պատճառով Հասմիկն ու Հակոբը վերադարձան հայրենիք, բայց արդեն ձեռնունային։ Առողջական խնդիրների պատճառով տան գումարը ծախսեցինք, էլ չկարողացանք տուն առնենք։ Մնալով միայնակ, Հակոբն ու Հասմիկն այսօր միմյանց թևութիկունք են լինում, որպեսզի կարողանան լուծել օրորի բարդացող առողջական խնդիրները, որոնց մասին էլ այսօր եկել են խոսելու երկրի թիվ 1 թոք շոուի տաղավարում։ Առանց քեզ չկամ ես, կիսաբաց լուսամուտներից ներս։ Երբ Հակոբին առաջարկեցին ինձ հետ ամուսնանալ, ես իմացա, որ ինքը ունի 4 տարեկան երեխա։ Ու այդ ժամանակ 4 տարեկան երեխա հիվանդանոց էր պարկած։ Ու անխնամ էր, էլի։ Այդ ժամանակ ես մեղկացի երեխային, մտածեցի, թե հաշվենք, թե իմ երեխաս է, ու ամուսնացա, համաձայնվեցի ամուսնանալ։ Առանց ճանաչելու կրկին։ Առանց ճանաչելու, թե կողքից ասեցին, որ ինձ ձևի տղա է, ինձ ձևի ամուսին կլինի, ներկարոպես, երբ ես հիվանդ եմ։ Ու անօգնական։ Մի հուզվեք, դեկին Հասմիկ ջան։ Ջուր կուզեք խնդրեմ ձեզ համար։ Ու անօգնական եմ, ինքը ինձ շատ է օգնում, ինքը Հակոբ իմ ձեռքերս է, իմ աչքերս է, իմ ոտքերս է։ Բայց տեսեք, միշտ չի, չէ՞ Հակոբը եղել ձեր աչքերը, ձեր… Չէ, ես ժամանակին շատ առողջ եմ եղել։ Ու բավականին երջանիկ կարողացել եք համատեղ կյանք կառուցել, դրա մասին է խոսքը։ Օր ծերության առողջական խնդիրներն են խանգարում ձեզ ծերությունը վայելելու։ Ես 8 տարի է, 9 տարի է, արդեն առողջություն չունեմ, իմ առողջությունս շակարով հիվանդացա, ինսուլտը խպեց, մենք Ռուսաստան գնացինք, Ռաստով գնացինք քույրիկիս մոտ, այդ ժամանակ մի քանի ամիս հետո ինսուլտը խպեց ինձ, հայտնաբերվա, որ շակարել ունեմ։ Մեր բոլոր նոր թողարկումները դիտեք կիսաբաց լուսամուտներ.com կայքում։ 75 թվին ես ամուսնացա։ Ահա։ 76-ին երեխան ունեցանք։ 79-ին դադարանով ես բաժնվա, անպարարականից, ինձ բաժնվա Իրանից։ Նոր 80 թվին իրա հետ ամուսնացա։ 4 տարեկան երեխան ինչու էր գտնվում հիվանդանոցում, ուզում եմ հասկանալ։ Լավ չէր ուղղակի։ Ինչ խնդիր ուներ։ Թոկաբորբեր։ Ահա։ Ձեր կինը չէր զբաղվում իր երեխայով, որտեվ կարող էր լինել անբարոյական, բայց երեխայով… Հա, զբաղվում էր։ Զբաղվում էր։ Հա, նայում էր երեխային ամեն ինչով։ Դատարանով բաժանվեցիք երեխայի խնամքը։ Ձեզ տրվեց դատական վճռով երեխան։ Հա, դատարանը ինձ տվեց երեխաներին, բայց իր հայրն ու մայրը խնդրեցին, որ դատարանում աղջկան տվեք, մենք կպահենք։ Երեխաներին, այսինքն մի քանի երեխա ունեիք։ Երկու երեխա ունեիք։ Մեկին տվեցին ձեզ, մեկին կնոջը։ Մի մոտս մնաց, մեկը տարա։ Ոնց որոշեցիք երեխաներին կիսել, ով էր ձեզ մոտ մնում, ով էր գնում մայրիկի հետ։ Մայրիկի հետ չի գնացել։ Ո՞ւմ հետ է գնացել, բա։ Տատիկի ու պապիկի։ Մայրական կողմի։ Այո։ Հա։ Մայրական իրավունքից ինքը զրկված է եղել։ Իրանք խնդրեցին դատարանին, ես անձամբ իմ ձեռովս տվի։ Բայց շարունակում էիք շփվել հետագայում աղջկա հետ։ Չէ։ Դե արդեն իսկ լավ չի եղել միայնակ հայր։ Իրանք էլ չթողեցին շփվելու։ Այսինքն դուք նրանց խնդրանքը կատարում եք, նրանք ձեզ չեն թողում ձեր երեխայի հետ շփվել։ Ճիշտ է, ես հայրն եմ։ Ահա։
չեն ինչ պատճառ կար, չեն ընդունի, աղջկան մենք լավ գնայենք, մենք կնշանենք, մենք ամեն ինչ կենենք, դու գնա։ Ոչ, ձեզ տեսակցություն հասնում է։ Դու կարող ես բանալիներս կարծես, եկեք իրերը անվանենք իրենց անունով։ Ակնհայտ մարդը կամք չի ունեցել։ Եղել է միայնակ հայր, այն ժամանակվա համար դա աղետ էր երևի թե։ Իհարկե, բաթի։ Տղան դետ գոնե տղա ունեմ, տղուն վերցրել։ Եվ հետո աշխան չի ցանկացել։ Բայց պահելը դժվար էր, տեսակցելն էլ էր դժվար, տեսել ասել։ Բարև աղջիկս։ Հա, ես չգիտեի ուր եղել, ինչի՞ բզի։ Ուրիշ մոլորակ գնացին։ Նույն տարածաշրջանում չեք ապրել։ Հա, հա։ Գյումրիում եք ապրել։ Տարածաշրջանում էլ չէ, նույն քաղաքում եք ապրել։ Ես դե ինքը ուրդեղը, որ շենքը, որդեղը, որ սեպական տուն չէ ուրդեղը։ Երբ որ արդեն տղեն մեծացավ, բանակ գնաց, եկավ ու մեզ արհամարեց, այդ ժամանակ տղան պետքա որ ձեզ պահեր, աղջիկը պետք չէր, մայրները գեները լավը չէին, հետո ձեր պլանները ասեց, ավելի լավ էր աղջիկան պահեի, քան ստի տղայի։ Որ բաժանեցինք քեսը, սկիզբս սեցին, իբրտե աղջիկը իրանցի չէ, իմ համուսնուս իբր չէ, մենակ տղեն է, պետադարանը որոշեց, որ դղուստա իրան աղջիկան սեր, դե հագոբ ջանց խորտը, տիսրոցս խորտել են, տիսրոց հետ չեր սիրի Հակոբին, լկտի պարիս բունի մաստով, Հակոբը շատ չէ որկով խելոք տղան չեն չեր անե, իրանցից կվախենար, տղես է մեջ, մի անգամ շատ շուտ 90 քանի թվերին եմ տեսել ու էլ չեմ տես, արդեն 15-16 տարեկան, ինքը եկավին տունս շատ սիրալի էր, ուտորից հետո չեմ տես, աղջիկս ամուսնացած է թողներ ունիմ։ Պարոն Հակոբ, փաստորեն դուք վստահ եք եղել, որ աղջիկը ձերը չի։ Դրա համար էլ աղջկան տվել եք։ Մենք չենք ուզում դիգասել։ Բադա չէիք ասում, որտեղ մեզ բոլորիս համար պարզ չէ, թե մարդը ոչ կարան կիսի երեխա։ Իրանք դադարանում խնդրեցին դե տվեք։ Չէ, դա ուրիշ հարց է։ Դա ձեր ասածը, սխալ կսես։ Ինչ է սխալ։ Կի մեր դել կսեր ուրային, Իրանի չէ երեխեն աղջիկը։ Մի բան պետք է ասեն, ոչ են ասելու, դու դերը չի գալիս։ Դուք համարում թե ձեր մայրն էր այդպես համարում։ Բայց միևնույն ժամանակ այդ նույն մայրը տիկին Անայտի խոսքի վրա եմ հենվում, չի սիրել նաև Հակոբին։ Այ խորտ էր։ Խորտ էր։ Հակոբը թե մայրը։ Ով էր ում խորտ։ Իր որդու որդին է, ինչով էր խորտ համարում։ Չէ, Հակոբը խորտ էր կիսորս։ Այսինքն Հակոբի խորտ մայրը չի սիրել։ Հալալ մայրը չէր։ Կիսուրս Հակոբի հալալ մայրը չէր։ Ուստի որդուն էր, թորնիկին էլ չի սիրել դրա համար։ Այո։ Այո։ Զինծառայությունից գալուց հետո մի տարի մնաց մեզ հետ մի կերպ։ Մնաց մեզ հետ, հետո եկավ, մի օր էլ ասեց, թե ես շնորհակալ եմ, որ ինձ պահե մեզ ծրել եք, բայց ես պիտի գնամ, ես ձեզ հետ չեմ ուզում ապրել։ Հարցրեցիք ինչու՞։ Բնական բան է, ճիշտ։ Հարցնելը հարցրել ենք, բայց ինքը գիտեք ինչ, ինչպես ասեմ, ինքը շատ խապեպա բաներ էր անում, նախ պասպորտ չուներ, ինքը բանակոր գնաց այդ ժամանակ պասպորտ չէր հանել, ասեց թե գնամ կամ նոր կհանեմ, երբ որ եկավ բանակից մենք ասեցինք թե գնա պասպորտ հանե, այդ պասպորտի պատմությունը եղավ պատմական իր համար։ Ինչով։ Ինքը չէր ուզում հանել, հենել ստիպում էր թե հան պասպորտը, ինքը չէր ուզում հանել։ Ինչն էր խնդիրը անձնագիր ունենալու։ Չգիտեմ, չգիտեմ, անձնագիր չուներ, մենք էլ վատ կզգայինք, որ անձնագիր չուներ, բայց արդեն ինքը գիտեր, որ ես իրան մայրը չեմ։ Որտեղ է, բանակում էր իմացել դրա մասին։ 16 տարեկան հասակում էր իմ չնաշխարիկ կիսուրս։ Դուք ինչու՞ չեք պատմում երեխային։
մենք չենք ազնվորեն բացատրվել։ Ահա, մենք չենք ուզում պատմել, որովհետև ասում ենք, թե երբոր բանակ գնալու եղավ, այդ ժամանակ նոր պատմենք, որովհետև ինքը ինձի հետ շատ էր կապնված։ Մենք հնարավորություն չունենք գտնելու Հովանեսին։ Նա 25 տարի է մոտավորապես, չկա։ Ինչ է անում, ոչ է առողջ է, ինչով է զբաղվում, որևէ մեկը դրանից տեղյակ չէ։ Իսկ ինչ վերաբերում է ողջի առողջին, ապա այս ընտանիքը օրծերության միմյանց համար է հիմա ապրում միայն։ Մեր նկարահանող խումբը Գյումրի այս տանը այսպիսին տեսավ նրանց փոխհարաբերությունները։ Քանի որ չեմ տեսնում, Հակոբը ինձ օգնում է որոշ բաներ անելու։ Խնդրում եմ իրան, ինքը այդ ինչ որ խնդրում եմ, ինքը անում է։ Հակոբ, մի հատ գնա շիշը տակ ծրա բեր մրսա։ Գազ ունենք, բայց չենք կարող վառել, պարերը շատ գրե չենք կարող մուծումենել։ Մի շիշ ես ունեմ, մի շիշ ամուսինս ունի, հետո ամբողջ գիշեր կրկում նստում ենք, որպեսի տականանք։ Ես նույնիսկ ճնշումս չապելուց ի վիճակի չեմ, ճնշումս չապելուց նույնիսկ ամուսինս պետք է անպայման կողքս լինի, որպեսի կարողանա թվերը ասի, թե ինչ է, որ ես կարողանամ դեղ խմել, գիտենամ ինչ դեղ պետք է խմեմ։ Հակոբ, մեր օպեմ ճնշումս չապեմ, նայ որ վադանում եմ, Հակոբ տանն է լինում, ես տեղյակ եմ պահում Հակոբին, Հակոբը գալիս է, ճնշումս չապելու ժամանակ թվերը ինքն է ասում, հետո էլ երբ վադ եմ լինում, տեղյակ եմ պահում հարևաններին, հարևանները շտաբ օգնություն են կանչում, օգնում են հարևանները ինձ։ Մենք կսպասենք ձեր արձագանքին։ Շնորհակալություն, այսօրվա համար այսքանը, կհանդիպենք ցտեսություն։